հիմնական process-ները եւ այն վկաների ներկայացնում են Կանադայի ներկայացիչը, որը հավատարմագրված է մեր փաստաբանների պալատում, եւ ինքը տանում է այդ բյուրոկրատական process-ները մինչեւ Եվրոդատար։ Կարելի է Կանադայ։ Կարելի է, կասեք, այ վերջերս իրենց դատը շահելու օրինակներ եվրոպական դատարանում կամ Հայաստանում կոնկրետ օրինակներ, եւ եթե կարելի նաեւ թիվ ասեք, քանի այդպիսի դատ են իրանք շահել, ինչ որ այդպիսի դատ շահելու ասում են, որ ճակատագրություն ոչ չի տանը, բայց այս մեթոդներից երրորդ թե չորրորդ դատն է Հայաստանի հետ կապված, Հայաստանում իրենք դատական process-ները եւ այլ պետությունները։ Այո, ի՞նչ հայցով, ի՞նչ են շահում։ Չէ, հայցը մեկն է, ալտերնատիվ ծառայություն։ Չորսն է։ Բոլորն է ալտերնատիվ ծառայության հետ կապված, բանկի ծառայության հետ։ Ուրիշ ոչ մի խնդրեմ այնտեղ չկա։ Հրաժարվում են։ Հրաժարվում են ծառայությունից եւ դատարանը միանշանակ բավարարում է։ Հայաստանում չէ, բայց Եվրոպայում։ Եվ մի հարց է, դեռ ես փակել եմ չհասկացա։ Դա օրենքների ոչ ճիշտ մեկնաբանման արդյունք է, թե վատ օրենքների արդյունք է։ Երկուսն է։ Երկուսն է, բացատրում ինչ արդյունքներ ծառայությունը փորձեց, անտեսված այն հանգամանքը, որ արդյոք եվրոպականները պատրաստ են այդ արդյունքներ ծառայություն։ Երկրորդ օրենքը ընդունուց հետո չկազմակերպեց համապատասխան այն միջոցառումները, որ կապված էր օրենքի ներդրումով։ Դրա մեջ մտնում է եւ հանձնաժողովի կազմը, եւ ոնց է կատարվում, որտեղ են անելով։ Չգիտես ինչի իրանք համարում են սենց այն գործերը, որ մեզ են տալի, դա նավաստացուցիչ աշխատանք է, եւ մենք այդ գործերով չպետք է զբաղվենք, չնայած եթե մենք ասենք եւ առողջապահության նախարարությունում այդ հաստիկները կան ու մարդիկ զբաղվում, то есть մենք ունենք ուրիշ մարդիկ, որոնք կարող են զբաղվել նավաստացուցիչ աշխատանքով, բայց եւ այլ կաները չէ։ Իսկ ո՞ն է